Սյունիքում մարտեր չկան, այս մասին Ֆակտոր AM-ի հետ զրույցում ասաց Պաշտպանության նախարարության տեղեկատվության վարչության պետ Գևորգ Ալթունյանը։ Նա նշեց, որ տարածվող տեղեկությունները կեղծ են։ Հիշեցնենք, որ քիչ առաջ տեղեկություններ տարածվեցին, թե Սյունիքում մարտեր են ընթանում կամ վիրավորներ։ Մասնավորապես Գորիսի փոխքաղաքապետ Իրինա Յոլյանն էր գրել, թե Իշխանասարի հատվածում թշնամին պետական սահմանն անցել է և ևս 3 կիլոմետր առաջ եկել դեպի Վերիշեմ բնակավայր և հարյուրներով շարված են։ Այս պահին բանակցում են։ Սև լճի տարածքից կիլոմետրերով առաջ են եկել և կանգնել։ Եթե GPS-ով Սև լճի 30%-ն էր թշնամունը, սրանք այնքան են իրենց արտոնյալ համարում, որ որոշել են հասնել մինչև բնակավայր և շուռնուխի օրինակով առաջ գալ։ Ժողովուրդ չգիտեմ, էլի ով ինչ կհերքի, բայց լսեք սյունեցիների ահազանգը։ Բոլորիս վերջը գալու է, եթե շարունակենք այս վտանգավոր անտարբերությունը։ Թուրքագետ Վարուժան Գեղամյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. Այս գիշեր ևս թշնամին օգտվել է Հայաստանում ազգային իշխանության բացակայությունից և մոտ 3 կիլոմետրով առաջ է եկել դեպի Սյունիքի խորքը։ Ու ոչ մի միջազգայնորեն ճանաչված սահման կամ ՄԱԿ բանաձև չի կարող կանգնեցնել իրենց։ Նորից հիշեցնեմ, որ մեր թշնամիների համար այս պահին Սյունիքն ավելի մեծ առաջնահերթություն է, քան Արցախի մնացած հատվածը վերջնական նվաճելը։ Սյունիքով թշնամին ցանկանում է ստանալ 3 թյուրքական միջանցք և հնարավորինս շատ տարածք, անհնար դարձնելու համար Սյունիքում հայերի բնականոն կյանքը։ Առաջիկա շաբաթներին և ամիսներին ճնշումն այս ուղղությամբ միայն մեծանալու է։ Ես դեռ նոյեմբերից եմ զգուշացնում, որ քանի ներկայիս օկուպացիոն ռեժիմն իշխանություն է Հայաստանում իր պարագլխի հետ միասին, Հայաստանը մշտապես կորցնելու է նոր տարածքներ և գնալով վերածվելու է թուրքական վիլայեթի։ Այս պահին այդ ամենը լիարժեք ընթացքի մեջ է։ Հրապարակ AM-ը գրում է. Այս պահին մարտեր են ընթանում Սյունիքի որոշ հատվածներում, տեղեկություն կա, որ հայկական կողմից անգամ վիրավորներ կան։ Ըստ տեղեկությունների Լուսակերտի զորամասից այս պահին զորք են տանում Սյունիք օգնության, մարտական պատրաստվածության թիվ 1 հրաման են տվել։ Միջեթնիկ հակամարտությունների փորձագետ Նայիրի Հոխիկյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է. Սյունիքի մարզի ուղղությամբ թշնամին սանձազերծել է ագրեսիա։ Հատկապես Սիսիանի հատվածում փորձել են դիրքերի առաջխաղացում անել։ Որոշ տեղերում փոխհրաձգություն է սկսվել։ Սյունիքի իմ աղբյուրներն ասում են, որ խուճապի կարիք չկա, լայնածավալ բախումներ դեռևս չկան, բայց քանի որ Սիսիանի հատվածը Հայաստանի Հանրապետության ամենանեղ մասն է, սպասում ենք թշնամու կողմից նոր ավելի մեծ ագրեսիայի։ Առաջիկա ժամերին ավելի մանրամասն և հստակ տեղեկություններ կհրապարակեմ։ Մայիսի 12-ի վաղ առավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման հիմնավորմամբ փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում։ Հայկական ստորաբաժանումների ձեռնարկած միջոցառումներից հետո ադրբեջանական զինվորականները դադարեցրել են այդ աշխատանքները։ Այս պահին ընթանում են բանակցություններ ստեղծված իրավիճակը հարթելու ուղղությամբ, հայտնում է Պաշտպանության նախարարությունը։ Մամուլում տարածվող տեղեկություններն Իշխանասարի ուղղությամբ ընթացող մարտերի մասին չեն համապատասխանում իրականությանը։ Նման զարգացումների դեպքում Պաշտպանության նախարարությունն առաջինը հանդես կգար հայտարարությամբ։ Կոչ ենք անում ձեռնպահ մնալ չճշտված, առավել ևս խուճապ տարածող տեղեկություններ հրապարակելուց։ Հրապարակ AM-ը գրում է. Գորիսում այս պահին լարված իրավիճակ է։ Գիշերը լարված է անցել Սյունիքում, ադրբեջանցիները փորձել են նորից առաջ գալ և բարելավել իրենց դիրքերը, Հայաստանի սահմանի հաշվին, ինչին դիմադրել են տեղացիները։ Թշնամուն սակայն հաջողվել է Ջերմուկի հատվածում նաև տեղ համայնքի Խնածախ գյուղի մոտ մի փոքր առաջ գալ։ Լրատվամիջոցի փոխանցմամբ Հայաստանի զինված ուժերը գրեթե ոչինչ չեն անում այնտեղ, կարելի է ասել անտերություն է ու էլի ամեն ինչ տեղի բնակիչների և համայնքապետերի ուսերին է մնացել։ Այս պահին Սյունիքի տարբեր համայնքներում պատրաստ սպասում են, որ հենց կապ տան բարձրանան դիրքեր։ Մայիսի 9-ի կապակցությամբ Շուշին և Հադրութը վերադարձնելու
Արցախի տարածքային ամբողջականությունը վերականգնելու վերաբերյալ հայ տարբեր գործիչների հայտարարությունները նյարդայնացրել են Աբշերոնյան վարչակազմի ղեկավար Ալիևին։ Ընդ որում հետաքրքիր է, որ Ադրբեջանում հայկական ԶԼՄ-ներն արգելափակված են եւ նա իր հարցազրույցով փաստորեն տիրաժավորել է հայ գործիչների հայտարարությունները ներքին լսարանի համար, ինչն արդեն իսկ մատնում է խուճապային տրամադրությունները։ Հետաքրքիր է, որ նա հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի հետ։ Ըստ Կրեմլի կայքի քննարկվել են երկկողմ օրակարգի հարցեր։ Ըստ ամենայնի, Ալիևը Պուտինին գանգատվել է Հայաստանից հնչող հայտարարությունների կապակցությամբ, որից հետո էլ հարցազրույցում փաստորեն պատմել է Պուտինի հետ զրույցը։ Նրա հարցազրույցից համենայն դեպս այդպիսի տպավորություն է ստեղծվում։ Նա հայտարարել է, որ եթե հայերը Շուշիի եւ Հադրութի վերաբերյալ խոսքից փորձ են անցնել գործնական քայլերի, Ադրբեջանը կոչնչացնի տեղում։ Դա ինքնասպանություն կլինի նրանց համար։ Նա ասել է, որ Լեռնային Ղարաբաղ տարածքային միավոր չկա, կոնֆլիկտը լուծված է եւ այդ հարցին վերադառնալն անիմաստ է։ Եթե հակամարտությունը լուծված չէ, ինչպիսին է լինելու լուծումը։ Դա նշանակում է, որ նոյեմբերի 10-ին ստորագրված հայտարարությունը կորցրել է ուժը։ Այսինքն ես դա այդպես կարող եմ հասկանալ, ասել է նա, ավելացնելով, որ նոյեմբերի 10-ի փաստաթուղթը դե ֆակտո կարգավորման փաստաթուղթ է։ Նա նաև ասել է, որ եթե ինչ-որ երկրներ ցանկանում են կարգավիճակ տալ Ղարաբաղում ապրող հայերին, թող իրենց երկրներում տեղ ընտրեն հայերի համար, այնպես որ թող մեզ չնյարդայնացնեն, ասել է նա։ Ալիևը երեկ գտնվում էր Նախիջևանում, իր խոսքով ստուգելու Զանգեզուրի միջանցքի վիճակը Օրդուբադի կողմից արևմտյան եւ արևելյան Զանգեզուրը Նախիջևանին եւ Թուրքիային կապելու համար։ Նա ասել է, որ երկաթուղային միջանցքի հարցով Հայաստանի հետ խոսելու բան էլ չկա, քանի որ Հայաստանի երկաթուղին պատկանում է Ռուսաստանին։ Շատ նման է, որ Ալիևը շարադրել է Պուտինի հետ իր զրույցը, միաժամանակ կրկնելով Պուտինի հայտնի հայտարարությունները ինքնասպանության, կոնֆլիկտի լուծվածության, Մինսկի խմբի եւ այլնի վերաբերյալ։ Ուրիշում պետք է գանգատվեր, եթե ոչ նոյեմբերի 10-ի փաստաթղթի երաշխավորին։ Խուճապը դատարկ տեղից չի լինում։ Շուշին, Հադրութը 1994 թվականի սահմանների վերականգնումը օրախնդիր հարցեր են։ Հայաստանից թույլ ազդակներին Ալիևի նյարդային արձագանքն ու սպառնալիքները շատ բանի մասին են խոսում։ Պատկերացնել կարելի է նրա վիճակը, երբ լինեն ավելի լուրջ ազդակներ։